Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, 2 օր, 3 օր շատ հետաքրքիր խոսքերի մտքերի ենք ականատես լինում, ականատես ենք լինում նաև քաղաքացիական պայմանագիր խմբակցություն, դաշնակցություն փոխհրաձգությանը, ելույթներ, որոնց մեջ, ասենք, տարբեր մտքեր են արտահայտվում, տեղ կա համաձայն ես, տեղ կա համաձայն չես, բայց մտածում ես, թե ինչու այս ամեն ինչը հիմա տեղի ունենում։ Եվ պետք է պատասխանը գտնես անպայման։ Իմիջիալից առաջ անցնելով ասեմ, որ այս ելույթների մեջ շատ շահեկանորեն տարբերվեց փաստորեն պարոն Վլադիմիր Վարդանյանի ելույթը։ Մյուսների մեջ, որի մեջ կար ցավ, կար մտահոգություն, կար անհանգստություն, բայց մյուս ելույթները եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից, խմբակցության կողմից եւ դաշնակցության կողմից ես պարունակում էին ուրիշ երանգներ։ Մենք լավ ենք արել, դուք վատ եք արել, դուք վատ եք արել, դուք վատ եք արել, բայց հարց է առաջանում։ Այսօր որ ուսումնասիրենք, ասենք, Ռուբինյանների արմատները, գնանք հետ 1900-ականների սկիզբները, կարող է տեսնենք, որ նախնիների մեջ կան դաշնակցականներ։ Եվ եթե այսօր մենք նայենք դաշնակցականների պատմության մեջ, կարող ենք գնալ հասնել 3 թվականները, տեսնենք, որ իրաց նախնիների մեջ կան բոլշևիկներ, հայ բոլշևիկներ։ Հայ դա բոլորը մերն են եղել եւ մերն են։ Ոչ մեկ իրեն մեր վատը չի վերցնի, իրաց լավը տա մեզ։ Բայց այդուհանդերձ հարց առաջանում, ինչու այսօր։ Որովհետեւ այսօր մենք գտնվում ենք իրողությունների մեջ, որ շատ համեմատելի է 20-րդ դարի սկզբի իրողություններին։ Մի երկու զուգահեռ համեմատություններ։ Թուրքիա, չէ, նախ համաշխարհային պատերազմ էր, սկիզբն էր, հետո համաշխարհային պատերազմ էր, հետո հեղափոխություններ։ Հիմա էլ մենք գրեթե գտնվում ենք համաշխարհային պատերազմի իրողության մեջ։ Հիմա ունենք Թուրքիա ավելի հզոր եւ ավելի ազդեցիկ, քան այն ժամանակ։ Հիմա ունենք խառը Ռուսաստան, անհասկանալիորեն հանդարտ Իրան կամ հասկանալիորեն հանդարտ Իրան։ Հիմա ունենք Թրամփի ուղի, որը կարելի է համեմատել այն ժամանակվա հայոց պետականության ստեղծման կամ հետագա գոյության հետ շատ կարևոր մի հանգրվան եւ վերջապես ունենք Նյու Վիլսոն Թրամփ անունով։ Այսինքն զուգահեռները շատ հստակ են։ Հարց առաջանում, բա այն ժամանակ որ կա դաշնակցություն, հիմա ով է։ Հիմա ԿՊՆ-ն է։ Այն ժամանակ որ դաշնակցությունը գտնվում էր միայնակ մարտահրավերների առաջ, հիմա ԿՊՆ-ն է գտնվում այդ իմաստով միայնակ մարտահրավերների առաջ։ Այդ պատճառով է, որ ԿՊ-ական որոշ պատգամավորներ հարվածներ են հասցնում դաշնակցությանը, դաշնակցության գործելակերպին եւ այլն։ Փոխանակ պատմական սխալները հաշվի առնելով, թերությունները հաշվի առնելով, այնպես անել, որ ամեն ինչ լինի կարգին, լավ լինի։ Իհարկե նաև գոյություն ունի ուրիշ էական տարբերություն այն ժամանակվա համեմատությամբ, այսօր մենք ունենք անկախ պետություն եւ հետեւաբար միջազգանորեն ճանաչված եւ հետեւաբար շատ ավելի հեշտ է այդ մարտահրավերները կառավարել, քան այն ժամանակ։ Հիմա անկախ պետականություն ունենք, բայց այստեղ հիմա նորից մի հատ ուրիշ հարց է առաջանում։ Վարչապետը թեզ է քաշել առաջ, որ ստեղծվի 4-րդ հանրապետություն։ Ընդ որում, եթե 26 թվականի ընտրությունում քաղաքացիական պայմանագիրը հաջողություն ունենա, ինքը կարող է սահմանադրությունը փոխել, կարող է զինանշանը փոխել, կարող է օրհներգը փոխել։ Նույնիսկ հաջողություն չունենալու դեպքում էլ կարող է պատահի այնպիսի իրավիճակ ստեղծի խորհրդարանում եւ հասարակության մեջ, որ ելի հնարավոր լինի սահմանադրությունը փոխել, զինանշանը փոխել, օրհներգը փոխել։ Եվ 3-4 տարի հետո բոլորը կհամարեն, որ սա 4-րդ հանրապետության սկիզբն է։ Սկիզբն է 4-րդ հանրապետությունը։ Բայց դա կլինի 3-րդ հանրապետության շարունակությունը, ոչ թե զորից ստեղծված ինչ-որ բան։ Իհարկե առանձին մտքերում ասում որ ոչ մի բան զորից չի լինի եւ այլ, բայց այս անհանգստությունն է, որ դա լինելու է զորից ստեղծված, իսկ երբ որ ստեղծվի զորից ստեղծված 4-րդ հանրապետություն, ապա այդ ժամանակ այդ Թրամփի ուղու հետ կապված մարտահրավերները կհառնեն մեր առաջ
լրիվ ուրիշ տեսքով։ Իսկ եթե 26 թվականին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հաջողություն հասնի ընտրություններում կամ ձևավորվի այնպիսի մի քաղաքական իրավիճակ, այնպիսի մի իշխանություն, որը ճիշտ կարողանա կառավարի այն մարտահրավերները, որոնք առաջանում են Թրամփի հետ կապված, ապա Հայաստանը կարող է հայտնվի շատ շահեկան վիճակում։ Հիմա դեպի գնանք այդ ճանապարհով, փորձենք գնանք այդ ճանապարհով։ Այդ ճանապարհի լուծումներից մեկն էլ առաջարկել է պարոն Ասլանյանը եւ Հովիկ Աղազարյանը, ես impeachment։ Ինչի ենք ասում impeachment։ Որովհետեւ այն մարտահրավերները, որ կար 20-րդ դարի սկզբին եւ որտեղ դաշնակցությունը մենակ էր, եւ այդ մարտահրավերները համարժեք որ կան այսօր մեր պետության հետ առաջ ծառացած, որտեղ ըստ էության մենք չենք ուզում որ քաղաքացիական պայմանագիրը կամ իշխանությունը մենակ լինի, բայց ինքը բոլորին բրդում այն, ասում է դուք գնացեք եք, դուք չկաք, մենք ենք։ Հա, հասկացանք։ Բայց դուք, ասենք, մեր այս 7 տարվա 8 տարվա փորձը հաշվի առնելով կարող եք արդյոք միայնակ այդ մարտահրավերները կառավարել։ Անհանգստությունն է, որ չեք կարող։ Եվ մենք կհայտնվենք 18 թվականի այն իրավիճակում, որ Ղարս, Արցախ, հետո չգիտեմ, էլ ինչ, որը շատ վտանգավոր հետևանքներ կարող է ունենա։ Հիմա ինչ իմաստ ունի impeachment-ի առաջարկությունը։ Մենք նախ առաջինը պարոն Ասլանյանը եւ ես մենք ենք առաջարկել այդ նախաձեռնությամբ հանդես եկել եւ առաջարկել ենք պարոն Էդվարդ Մարուկյանի տեխնատությունը, այս պահին էլ փաստաթղթերը դրված են պարոն Ասլանյանի աշխատասենյակում եւ ցանկացողները կարող են միանալ եւ իրականացնել impeachment։ Հետո այդ նախաձեռնությամբ հանդես եկավ պատիվ ունեմ խմբակցությունը։ Որոշ ժամանակ հետո պատիվ ունեմ խմբակցությանը միացավ Հայաստան դաշինքը։ Այո, որոշակի ասենք առաջընթաց էր այդ իմաստով եւ մենք էլ ասենք բանակցությունների մեջ ենք, որ միանանք կամ չմիանանք եւ այլ։ Այո, մենք հայտարարել ենք, որ մենք չենք խոչընդոտի։ Դա ինչ է նշանակում։ Մենք չենք խոչընդոտի, որ եթե գա մի հատ X պահ, որ միայն մեզանից կախված կլինի impeachment իրականացնելու հարցը, ապա մենք կմիանանք առանց որևէ նախապայմանի, առանց որևէ ակնկալիքի, առանց որևէ սպասումների, որովհետև պարոն Ասլանյանի եւ իմ արժեհամակարգը գտնվում է էական հակասությունների մեջ, պատիվ ունեմ խմբակցության մեր գործընկերների արժեհամակարգի հետ, Հայաստան խմբակցության մեր գործընկերների արժեհամակարգի հետ։ Եվ մենք ուղղակի կմիանանք, որ այդ impeachment-ը, որ մենք կարծում ենք ճիշտ է այս պահին, որ restart-ին բանալվի, տեղի ունենա։ Բայց մենք ունենք մեր պատկերացումը, մենք ունենք մեր անհանգստությունը։ Մենք չենք ուզում, որ impeachment-ը դառնա իշխանափոխություն։ Այսինքն մենք չենք ուզում, որ մեր նաև օգնությամբ հանրապետական կուսակցությունը, պատիվ ունեմ խմբակցությունը, իշխանությունը վերցնի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից, որովհետև դա արդեն մի ուրիշ իրավիճակ է, նորից անընդունելի մեր համար։ Հետևաբար ինչ պետք է անել։ Հետևաբար պետք է գնալ լայն կոնսոլիդացիայի, ընդ որում արտախորհրդարանական ուժերի հետ միասին եւ այդպես փորձել իրականացնել impeachment-ի գաղափարը։ Մեր տեխնացիով, թե պատիվ ունեմ խմբակցության տեխնացիով, դա այս պահին երկրորդական է լայն կոնսոլիդացիայի հետ կապված, որովհետև առանց լայն կոնսոլիդացիայի հնարավոր չի լինի իրականացնել impeachment եւ նաեւ առանց քաղաքացիական պայմանագիր խմբակցության որոշ անդամների մասնակցության նույնպես հնարավոր չի լինի իրականացնել impeachment։ Impeachment-ից հետո պետք է ստեղծվի 6 ամսով մոտավորապես 7 ամիս, 6 ամիս ժամանակ կմնա հավասարակշռված կառավարություն, որ ոչ ոք քաղաքական ուժերից չկարողանա իր վրա քաշի քաղաքական վերմակը եւ այսպես կոչված տիրանա իշխանության։ Եվ ստեղծվի հավասար արդար պայմաններ 26 թվականի ընտրությունները անհրաժեշտ մակարդակով անցկացնելու համար, որովհետև ես անհանգստություն ունեմ, որ այս դեպքերի զարգացումը, որ ես գնում է, մենք կարող ենք 26 թվականին իջիկ դարձնենք նաև այն կարևորագույն ձեռքբերումը հեղափոխությունից հետո, որ մենք ունեցել ենք, դա արդար մաքուր թափանցիկ ընտրություններն են։ Եվ հետևաբար այս իմաստով շատ կարևոր է, որ այդ նաև դրանից հետո տեղի ունենա այսպես կոչված համազգային կոնսոլիդացիա ընտրությունների ձևով, որտեղ քաղաքական ուժերի միջև կներկայանան իրենց ծրագրերով այդ իմ նշած մարտահրավերները կառավարելու կոնտեքստում եւ ձևավորվի իշխանություն, որը ի վիճակի կլինի իր զորի կլինի այդ մարտահրավերները կառավարելու